Ողջում եմ բոլորին։ Այսօր քանի ցանկարանում ներդրվում են խոսող կտավներ նարարական ծրագիրը տեսողական խնդիրներ ունեցող այցելուների համար։ Խոսքս ուզում եմ փոխանցեմ Սարեր մշակութային հասարակական կազմակերպության նախագահ, խոսող կտավներ ներառական ծրագրի հեղինակ և պրոդյուսեր Էռնա Ռևազյանին։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին և շատ շնորհակալ եմ, որ բոլորը ժամանակ եք գտել և եկել եք այսօր մեր նախագծի այս շարունակական փուլին մասնակցելու։ Ֆրանսիացի քննադատ Լուի Ռոքսեն ասել է. Նախ Սարյանն է նկարել Հայաստանը, հետո միայն Աստվածը ստեղծել է այն։ Սակայն երկար ժամանակ Սարյանական Հայաստանը, Սարյանական ողջ աշխարը անհասանելի էր տեսողության խնդիրներ ունեցող մեր հայրենակիցների համար։ Ու եթե իրական Հայաստանը կարելի է շոշափել մաշկի ամեն բջիջով զգալ նրա ջերմ արևը ու համարային քնքուշ անձրևը, ապա կտավին պատկերված Հայաստանը դիպչել չի թույլատրվում։ Մինչդեռ տեսողության խնդիրներ ունեցող մարդիկ միայն մատներով կարող են տեսնել նկարը։ Մարտիրոս Սարյանի տուն թանգարանի հետ համատեղ մենք ստեղծում ենք այնպիսի մատչելի միջավայր, ուր տեսողություն խնդիր ունեցող մեր հայրենակիցներին հասանելի կդառնա Սարյանական հրաշքը։ Անչափ ուրախ ենք, որ մեր աշխատանքի արդյունքում այսօրվանից Մարտիրոս Սարյանի տուն թանգարանում կտեղադրվեն վարպետի 6 կտավի շոշափելի պատճենները։ Շոշափելի կտավները ուղեկցվում են նաև սիրված դերասանների կողմից ձայնագրված դիպլոմեկնաբանություններով, որոնց շնորհիվ դրանք նաև խոսում են։ Իհարկե, 6 կտավը միայն մի կաթիլ է Սարյանական աշխարհի օվկիանոսում, բայց այս մի կաթիլը առաջին քայլն է, որպեսզի կաթիլ առ կաթիլ Հայաստանի վիթխարի մշակութային ժառանգությունը, որը հիրավի բոլորից ամենամեծ գանձն է, հասանելի դառնա յուրաքանչյուրին։ Ես անչափ երախտապարտ եմ Տիկին Ռուզան Սարյանին, վարպետի ստեղծագործության իր յուրահատուկ մեկնության համար, որը հիմք դարձավ խոսող կտավներ դիպլոմեկնաբանությունների համար։ Անչափ շնորհակալ ենք մեր դիպլոմեկնաբաններին՝ Արման Նավասարդյանին, Արաքսիա Մելիքյանին, Արամ Ղարախանյանին և Դեյգան Վալենտայնին, ում ձայներով են խոսում մեր կտավները։ Շնորհակալ ենք Հայաստանի հանրային ռադիոին, որ ոչ միայն իրենց պրոֆեսիոնալ մոտեցման, այլև հոգատարության համար։ Եվ շնորհակալ եմ ամբողջ ստեղծագործական թիմին, ովքեր ողջ աշխատանքի ընթացքում սուզվեցին մեր նախագծի թիրախային խմբի անսովոր աշխարհը։ Շնորհակալ եմ նախագծի ձայնային ինժիներ Վահան Նահապետյանին, ով հանդիսանալով թիրախային խմբի ներկայացուցիչ, նաև նախագծի գլխավոր և շատ խիստ փորձագետ է։ Նա ուղորդել է մեզ աշխատանքի բոլոր փուլերում։ Շնորհակալ ենք նախագծի գործընկեր Արարատ թանգարանին, ում շնորհիվ Հայաստանում առաջին անգամ ստեղծվեցին բազմալեզու դիպլոմեկնաբանություններ, որոնք ուղեկցում են Մարտիրոս Սարյանի գլուխ գործոց Հայաստան ֆանում։ Ինչպես նաև շնորհակալ եմ ընկերական ջերմ մթնոլորտի համար, որ այսօր և միշտ ստեղծում են մեր Արարատ լեգենդար կոնյակները։ Եվ իհարկե, մենք շնորհակալ ենք Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը, որի բարձր հովանու ներքո մենք արդեն երկրորդ տարին ենք իրականացնում այս անչափ կարևոր նախագիծը, ու արդեն ստեղծել ենք հայ նկարիչների 11 կտավի շոշափելի պատճեն։ Հույսով եմ, որ նախագիծը շարունակական կլինի և ժամանակի ընթացքում տեսողությունից զուրկ մեր հայրենակիցները կկարողանան դիպչել
ու յուրովի տեսնել հայ նկարիչների բոլոր լուր գործոցները։ Փոխանցեմ Վահան Նահապետյանին, նա ինչպես ես ասացի, մեր նախագծի ձայնային ինժեներն է եւ գլխավոր էքսպերտը։ Փորձագետ շատ խիստ։ Հաճապ շնորհակալ եմ։ Հաճախ եմ շնորհակալություն հայտնել հյուրերին, որ ներկա են այս կարևոր օրը, այս ուրախ օրը, եւ հիսում եք մեր ուրախությունը։ Անչափ շնորհակալ եմ ձեզ։ Ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել Էռնային, որ վստահեց ինձ համագործակցել եւ իրականացնել այս կարևոր ծրագիրը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Սարյանի տուն թանգարանի ողջ անձնակազմին, տնօրինությանը, որ համագործակցեցին մեզ հետ եւ միասին իրականացրեցին այս կարևոր նախագիծը։ Նաեւ շնորհակալություն եմ ուզում հայտնել մշակույթի կրթության եւ սպորտի նախարարությանը աջակցության համար։ Մի քանի խոսք ընթացքի մասին, բավականին ծանր այսպես աշխատատար գործեր, քանի որ մեծ պատասխանատվություն կար այն լիարժեք հասցնելու, լիարժեք իրականացնելու այս նախագիծը, որովհետև պետք էր այնպես ստեղծել, այնպես կատարել այդ հնչյունային ձայնային ձևավորումը, այդ ստեղծումը, որ լիարժեք ձայնը հաղորդել պատկերը։ Այսօր կարող են բոլոր տեսողական խնդիրներ ունեցողները արդեն գալ թանգարան, մշտապես այցելել թանգարան եւ ծանոթանալ մեր հրաշալի վարպետի հրաշք նկարները, որոնք իսկապես հավիտյան եւ անմահ են, հավիտյան են, նրանք բոլոր ժամանակներում լինելու են լավագույնը եւ ամենասիրելին, քանի որ իսկապես պատկերել են մեր գեղեցիկ աշխարհը եւ մեր նպատակը այն է, որ այս նկարները նաև հասանելի լինեն արդ երկրում բնակվող տեսողական խնդիրներ ունեցողների համար։ Դրա համար նաև ձեռնարկել ենք ռուսերեն լեզվով եւ անգլերեն լեզվով։ Շնորհակալ եմ ձեզ բոլորից ներկայացնելու եւ այսօր դուք ինքներդ կտեսնեք այս կարևոր նախագծի իրականացումը։ Յուրաքանչյուրս պետք է գիտակցի, որ իսկապես շատ կարևոր նախագիծ է, հասկանալով, որ Հայաստանում մոտ 6000 տեսողության խնդիրներ ունեցող մարդիկ ունեն, և պետք է յուրաքանչյուրս հասկանա, որ մենք պետք է մաչելի սարքից, այսպես ասել, կարողանան բոլոր մարդիկ, ով ունեն այդ խնդիրները, ծանոթանան մեր հայ հանճարեղ նկարիչների գլուխ գործոցներին։ Եվս մեկ անգամ շատ շնորհակալ եմ նախագծի հեղինակին և իմ խոսքը ուզում եմ փոխանցել Տիկին Սարյանին, Ռուզան Սարյանին, որը եվս մեկ անգամ Էռնայերով նկատմամբ ասաց, որ ստեղծել է հենց այդ մեկնաբանությունները, տեքստերը Ռուզան Սարյանի օգնությամբ։ Սիրով փոխանցում եմ խոսքը։ Բարի ձեզ բոլորին, ողջունում եմ եւ շնորհավորում իսկապես շատ կարևոր այս նախագիծը կյանքի կոչելու համար։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր ներնակել են, ովքեր կարողացել են մեր միշտ դժվարություններ կան, բայց հերոսաբար հաղթահարել դրանք եւ Տիկիներման եւ մեր շատ սիրելի Վահանը եւ ամբողջ խումբը ու ջանքերով սա դարձավ իրականություն։ Եվ պիտի ասեմ, որ ոգևորված աշխատեցինք բոլորս այս ծրագրի համար, նկատի ունենալով, որ պետք է մեր բոլոր ջանքերը ներդնենք, իսկապես, որ դա լինի բարձր մակարդակով արված։ Եվ պիտի ասեմ, որ հաճախ ունեցել եմ հնարավորություն նաև հաճախել արտերկրի թանգարանները եւ
կարող եմ ձեզ վստահեցնել, որ նման ծրագրեր շատ հազվադեպ կարելի է տեսնել, եթե ընդհանրապես կարելի է տեսնել, այնպես որ մեր Հայաստանը բարձր մակարդակի վրա գտնվեց և հասկանալով այս ծրագրի կարևորությունը և միջոցներ հայթայթեց և կարողացավ ֆինանսավորել և իհարկե պետք է լինել տիկիներն այդպես այրվող, մարվող մարդիկ, որ կարողանան այս ամենը կյանքի կոչել։ Նոր ինտերվյուի համար հարցում է, իսկ այսինչ պրոբլեմներ, ասեցի Տիկիներնան մեզ ազատել էր այդ բոլոր պրոբլեմները իր վրա վերցնելով, հաղթահարելով և կողքից թվում է, որ դա այնքան հեշտ է, բայց պատկերացնում եմ, թե ինչպիսի խութեր, ինչպիսի դժվարություններ հաղթահարելով արվեց այս հրաշալի գործը։ Բոլորին շնորհավորում եմ և մաղթում այս ծրագրի կանանց ճանապարհ, և ինձ թվում է, որ Հայաստանի հարաբես նաև մյուս թանգարանները կարժանան նման ուշադրության մեր կառավարության կողմից կֆինանսավորվեն, որտեղ իսկապես սա կարևոր խնդիր է։ Շնորհակալ եմ բոլորին։ Արարատ գործարան թանգարանի ղեկավար Արնո Պետրոսյանին, եթե իսկապես շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ կապազանությամբ, գործընկերներս Տիկին Սարյանը և Տիկին Եվազովան, կփաստեմ, որ յուրաքանչյուր թանգարանի համար ամենակարևոր մասը կազմում նրա այցելու։ Եվ այս իմաստով իսկապես վերևն այն ախաձեռնությունը, այս միջ թանգարանային համագործակցությամբ իսկապես հրաշալի է, և որը կփոխանցի սարյանական այդ գույներին մի նոր հնչեղություն։ Այդ իմաստով իսկապես շնորհավորում եմ բոլորիս և մաղթում եմ լավ երեկո։ Ուրեմն իմ ձեռքում այսօրվա միջոցառման ամենահետաքրքիր մասերից մեկն է, ուրեմն թխվածք, խոսող կտավներ, ճիշտ է համը դեռ պարզ չէ, բայց կարծում եմ, որ շատ համեղ կլինի, հարուստ հոգևոր հարուստ սնում ստանալուց հետո, երբ կտավները նայեցինք, կտավները շոշափեցինք, այդ հոգևոր հարուստ սնունդից հետո փորձում ենք մի փոքր նաև ֆիզիկական սնունդ, այսինքն մի փոքր քաղցրացնենք նաև ֆիզիկական առումով։ Շնորհակալ եմ այս միջոցառման համար բոլորին և կարելի սկսել փորձել համտեսել տորտը։ Ձեռնոց Սարյանը միշտ ասում էր, որ հոգևոր սնունդ ունենալուց հետո պետք է անպայման ինչ-որ մի բան ուտել կամ և ցանկալի, որ բոլոր թանգարաններում լինեն փոքրիկ կաֆեներ, որտեղ այցելուները կարող են տեսածը մարսել մի բաժակ սուրճի կամ թեյի սուրճ։ Լիովին համաձայն եմ, կտրում ենք, այ ձեռքս չի գնում, ձեռքս գնում, որ ինչ լավ ինչ կտրում։ Ինդե պասը, որ շատ համովա նույնիսկ կտրելուց։ Ահավոր սարնաց։ Ինձ հումա տորտի մեջ կանդիթյաներ այդ է։ Սարը այդ չէ։ Սարը այդ չէ։ Շատ սարը։ Չէ, այդ կարգի սարը չէ։ Այս իսմա մաստիկա է։ Մաստիկա չէ։ Բայց ուտելույա։ Ուտելույա։ Հաղի վրա շատ են է, հիշի ոյ կրասկաներ են, կանե ծանկանի չի։ Նուր, հիմա իմ հետ իշտ ուզանքորդ են է։ Չէ։ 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 Չէ։
Gracias.